երեկո հանդիպում փաստաբանի հետ եթերում ես Արտուր Հայրապետյան այսօր զրուցելու եմ Քիբ գրասենյակի ղեկավար Տիգրան Սարգսյանի հետ բարի երեկո։ Բարև ձեզ։ Պարոն Սարգսյան, խոսենք պաշտոնական դիրքի չարաշահումից հենց ՊԵԿ-ում և այսպես շատեր ասում են, որ ՊԵԿ-ը սովորաբար ապօրինի է, հա, գործում, այնտեղ փողերի լվացում և այլն և այլն, դուք ինչ կասեք, հենց նաև լինում են դեպքեր, որ փողեր են այսպես բռնագանցում առանց դատարանի որոշումների, այսպես փորձենք մանրամասներ, եթե օրինակներ ունենք, կարող ենք նաև օրինակներով։ Շատ լավ, այդ շատերը որ ասում են այդպես, իրենց այդ համաձայնեմ փաստացի, այդ փաստերը ինձ հետ այսօր վերել եմ կոնկրետ մի գործով, օրինակ VD101522 գործը դատական շատ թարմ գործ է, բոլոր լսողները կարող են բացել, հետաքրքրողները եւ նայել։ Խնդիրը հետեւյալն է, ուրեմն նախորդ տարվա նոյեմբերի 16-ին ստուգումների կազմակերպման դիտարկման վարչության կողմից իրականացվել է հսկիչ դրամակային մեքենաների կիրառման ճշտության ստուգում, հանձնարարականում ամենադեպս այդպես էր գրված, որի հիման վրա իրանք հսկիչ գնում են իրականացրել, այսինքն ակնհայտ լիազորությունների չարաշահում այստեղ արդեն կա, որ իրանք չունեին լիազորություն իրականացրելու հսկիչ գնում, բայց իրականացրել են դա, դրա հիման վրա կազմել են արձանագրություն, որը ժամսամաված ժամկետով առարկություն է ներկայացվել, հետո վերադարձության բողոք է ներկայացվել ակտի նախագծի վրա եւ այլն, այսինքն սա ընթացակարգը խախտելով, թերի վարչարությունն անելով, իրանք փնթի ձևերով փորձել են տուգանքը կարեն իրավաբանական անձի վրա։ Իրավաբանել վելա, որ ունեցել է ուժեղ փաստաբանական թիմ, իրավաբանական թիկունք եւ կարողացել է բոլոր գործողություններին հակահարված ներտա եւ ամբողջը փաստաթղթավորված իր մոտ պահպանի։ Հիմա խնդիրը երբ է առաջացել, քանի դեռ ակտը բողոքարկման փուլում է, այդ ակտի հետ կապված բոլոր գործողությունները գիտենք, կասեցվում են, ժամանակավորապես սառեցվում են, մինչև չավարտվի դատը, մինչև չպարզվի ով է ճիշտ, ով է սխալ։ Եթե պարզվի տուգանքը տեղին էր, քաղաքացին տանում մուծում է, եթե տեղին չէր, մուծելու բան չունի։ ՊԵԿ-ը հավանաբար տեսնելով այդ 1500-ից ավել պարտված գործերի դատարանում, հասկացել է, որ այդ փողը ինքը չի տեսնի, միանգամից գումարը քաշել է։ Արդյոք սա ինքնիրավչություն չի։ Քրեական օրենսգրքի 308 հոդված վերցրեք, պաշտոնական դիրքի չարաշահում 322 հոդված։ Մեր խորին համոզմամբ սա ակնհայտ օրենքի խախտումով գումարի բռնագանձում է։ Այսինքն ես ժողովրդի լեզվով ասած գողություն եմ համարում, այսինքն ՊԵԿ-ը որ պետք է հետևի, որ այդպես բաներ չանեն, ինքը հենց առաջին անողն այդ գողության։ Դիմել ենք համապատասխան գերությամբ, որի ճիշտ գնացինք, հանդիպեցինք Աչափնյակի, այսինքն Մաշտոցի հարգային տեսչություն, այնտեղ Ռոման Մարիամ Խալացյան, ես անունները հատուկ եմ տալի, որտեղ հաղորդում է ներկայացված հանցագործության մասին, պետք է լսողները իմանան ինչքան խորն է խնդիրը, ինչքան դիպուկ եմ ես խոսում։ Մարիամ Խալացյանը շատ խելացի դեմքով սենց ինձ բացատրում է, որ քանի դեռ դատարանի որոշում չեք բերել ինձ ներկայացրել, որ այդ ակտը ջրված է, ես իրավունք եմ ունեցել քաշեմ ձեր փողը։ Ասում ենք հարգելիս, վարչական օրենսգիրք, տենց գիրք կա, կարդացել եք երբևէ վարչական իրավախախտումները վերաբերյալ օրենսգիրք կա, դատական օրենսգիրք կա, վարչական դատավարություն, այսինքն վարչական վարույթի շրջանակներում ահագին նյութեր կան, կա նաև հարկային օրենսգիրք, դա էլ կարդացել եք երբևէ, որ կարդացած ենք կիմանաք, որ բողոքարկման փուլում գտնվող ակտը ենթակա չէ կատարման։ Ցանկացած բան, եթե դու դեռ բողոքում ես, ինքը օդում կախված է, այսպես ասած, իրա հետ կապված բոլոր գործողությունները սառեցված են, այսինքն դու իրավունք չունես, ես հենց պարզ բացատրում եմ իրան, չի հասկանում, ասում դու քանի դեռ ակտը բողոքարկման փուլում է, իրավունք չունես դրա հիման վրա բռնագանձում կատարես, ինքնին ինձ ասում է դուք սխալ եք, ասում դուք սխալ եք, հասկացել դուք ընդհանրապես իրավաբան եք թե չէ, ասում է քանի դեռ դատանի որոշում չկա, այդ ակտը ես համարում եմ ուժի մեջ մտած, անկախ նրանից, որ ինքը բողոքարկվում է, ու դրա հիման վրա բռնագանձում արել է։ Ասացի լավ, պարզ է ձեր գիտելիքը, ձեր մակարդակը, ձեր մոտեցումը, տվեք ինձ այդ գրությունը, որ քաշել եք, ես գնամ։ Գրությունը տպում է, ես է, խնդրեմ, մարում հոկտեմբերի տուգանքներից էլ ու ես կոդով, ես մի գումար, ես երկու գումար, որ իրանք պահել են, այսինքն փաստը արձանագրեցի, որ իրանք այդ փողը քաշել են։ Հաջորդ քայլով մտնում եմ պետական ենկապտների կոմիտե, դիմում եմ գրում, ասում խնդրում եմ հիմնավորեք այդ պահումները, հիմա բռնվեք, պատասխան է գալի, որ ի պատասխան ձեր գրության հայտնում եմ, որ մենք իրավունք չունենք պահում կատարել բողոքարկող ակտի հիման վրա,
Oren cașma vor mici cani de gorță data la numa, menc ce încă ai de ranis barna ganzu maneng, is cani vor de gorță data la numa, o gorți hamarna, vede tas tas neg zroink, sa ne cu hete la bar, menc o himar ce încă poca și închezanec. Mai cum eu sunt ha casumesc. Mi baj ni pata sta, ca ni costă la gărvați, mi masna gheti e hosc, ar ca te suci, elite e cank, mai că mai kin ha casoh. Mai sunt când mai vor mai kin havatas, vor mai kin asa ce him când tunez, baj pasta mama pasta, vor poga tare lei ni dank. Mai sunt când ies harmatem, es helați demkov hosat soh, ce nați de la ghitucunice de heru, masna gheti, mai am halat sau tot vin că gone. Am reagit, baiți azi nivel, vor asele, vor cașele, la avem mare. Baiți să rang, că reagit, baiți hapul ți-am bentarapum. Hai să încă în gărea ca în sinus, în gărea le vor, va ince ca să mor, încă mă zac, el m-a povat, am reagit, pasta ți-a dat elen. Ima este capac tu ți-am pavor tu m-am decat, va ți-am să vor ți-am masin, vor tot menc, acă nu ai cât nu menc vor stăh, creați în tare în arca, baiți meți apaga ce te nu crea ca în gorțum. Vor ofeta incita vom vor SPC lungi care uți inspisi în pecne. Aranți vereviți dabrui, aranți tuilat vulcean, aranți hamagorțac țain, e cam utneri tocosneri, copita să-ți corupția în mehonezneri. Deci va SPC hamarța cu ce nu ne-a sens ca ele amelu. E tot ce poți în nerang, tehnica cam veripachi, țara grea în sahali, cam inciormiat. Anmel garnu bărnen, i-a gălhinge arten, ase noi n-ac, es mai ram n-am mai ravur, inknight, pahumare, amot, iran, ah, mai ram, kerkes, ai sens bani ce ane. Ai sens că im cartico, șat lav, mășakvați, hamakarka. Iran, șat lav, el ghita, cumen, inceranom, șat lav, el plana vorele, de la patas hamel, ne-l copii pasta la spatras, cumen, vor o gălhinge ne dimi, patas hane gren, of ce, e pește în șer, nici el inkedane, tu gankă moții. Ես քաղաքացիները շատ են ոտին մենցես։ Շատ-շատ են, նմանատիպ հարցերով դիմորները շատ-շատ են, բայց ոչ բոլորն են մինչև վերջ գնացող, հետևողականորեն պայքարող, որովհետև քաղաքացիները որպես կանոն իրավաբանական անձիկ են, կամ անհատներեսներ, ովքեր բիզնես գործունեություն են իրականացնում, եւ իրենց հաշիվների վրա արգելանքները կամ բռնագանձումները կամ սեր ցուցակում հայտնվելու վախը, իրենց բիզնեսին վնաս է։ Օրինակ, տնտես վարողներ կան, բիզնեսմեններ, որ ասենց պարզ խոսում են իմ հետ, ասում են, պարոն Սարգսյան, ինձ ավելի լավ այդ 1 միլիոնը ես կորցնեմ, որ հետո 10 միլիոնանոց գործարքը սպառավալի չգնա։ Վաղը գնալու եմ բանկ, մտնեմ, ես ինչ գործարքն անեմ, օրինակ ինչ որ ֆիրմայիս հետ կապված փոփոխություններ եմ ուզում անեմ, պետ ռեգիստրում կամ։ Եթե երևաց, որ սև ցուցակում են, ինձ կմերժեն, էլ իրանք չեն խորանա, ինչ պատճառով եմ սև ցուցակում։ Adi irans bațatul o dată ca gorță în tața de nou, pe ei n-am mai lavor, esi pe ei gheruțiuna, esi pe ei mius așcatori n-am acă. Deci, stau irans e tarchi, ci irans ca smet să vreau rofta vața vor lui Hantirunes, archelan chita ca cohașiva, isca archelan knele, vei avea lumea n-ai cohes gorța rutnerin. Ce încă un gorța cât mergem? Eu stau sume pe ta ca nu cam rutnerii comite, ne spes arăti soctovume. Այո, արդյոք օկտոբերը եւ կարելի ասել ստավկան դնում է հենց դրա վրա, որ այնքան ճնշի, այնքան ճնշումներ գործադրի տնտեսվարող սուբյեկտի վրա, որ վերջինը սուսուփուս տանի մուծի, ասի ախպեր ավելավ մուծեն, բրծնեն, քան թե ինգրեմ քաշքի շուկի մեջ։ Այդ քաշքի շուկ բառը շատ-շատ են օգտագործում, վախենում են դրանից։ Իսկ դրանից էլ առիթավորումա պեկը եւ այլ չինովնիկներ, ովքեր որ այդքանը հաշվարկել են տարիների ընթացքում հղկել են, մշակել են այդ կողմնի մեխանիզմները, ու ասում են, այդ սուսուփուս տանել է մուծի մեկը։ Այնքան նա դեր կանեք, որ սուսուփուս կմուծի։ Այստեղ օրենքի կարգավորում տեսնում եք, թե ոչ։ Ինձ թվում է, եթե պատժող մարմինները լավ աշխատեն, խոսքը գնում է վերահսկողության մասին։ Վերահսկողության մասին է խոսքը, եթե իրանք իրոք լավ աշխատեն, իրանք կարողանան իրանց գործառույթը նորմալ անեն, կարծում եմ միանշանակ արդյունքները սպասել չեն տա, որովհետև 1-2 մասնագետ եթե ձերբակալվի, 1-2 դատական գործ եթե ավարտին հասցվի, 1-2 այսպիսի վեճեր եթե լուսաբանվեն ամբողջ մանրամասություններով հանդերձ, պատասխանատուների ազգանուններով, պաշտոններով, կարծում եմ մնացածը ուղղակի կվախենան այդ սրիկայությունը կրկնեն, իսկ քանի որ անպատժելիության մթնոլորտ է, կարծում եմ, որովհետև այնտեղ էլ փայ ունեն այդ գործարքներից, այդ պատճառով առանձնապես մեծ հույսեր չեմ կապում, բայց դա չի նշանակում, որ հուսահատվելու ենք ու մինչև վերջ չգնանք։ Նաև կուզենայի հարցնել ՊԵԿ-ի բաժինների հետ կապված, հա, հարկային, օրինակ եւ վարչական բաժինները սովորաբար ըստ իս, հա, համագործակցում են իրար հետ եւ գուցե դա է պատճառը, որ վերջում նույն այսպես միավորին են հանգում, հա։
La Marcectalis, vor vedea vizuale pe cel pe calini, pe ca gerezanța pe Smake Musin, ara cooperativ de regat Ucuntra Madri, incea catalvom, vor gorță, vor puluma, vor varcea Ucunum, inci în cherendervați, așa că varcea cam varit vor scăspi mai steh, este pe ca hăsta, e cam în ce ereva. Este cu bajinele, pe ca nerchin, țărabro, goneira de poh capac față linen, e ca milioane țarselen, sistem automat asnelu hamar. Ei ca ne drum ne renale, ceva girendele, masna getnele, bere, vor pisi că într-o nați față, mi-a asta ca n-am acar cu nainan. Păi, pasta ți stați mai vor mi bajine, mi usi gorțuna iuțunit, cam teriac și cam arhamaruma. În cartul cov, te ca sunai în alu mecanism avali, șat, cante ci manalu. Ei, bajina asma de men ca avali barcer te renc, ne stați, ori ne-am gherot argument, du e gror, mai greuțul avali calora ca în cono. Este te ca sunem te antanul mitimicec, te ca sunem te pechi anuna, angenum asteriți. Este în lupes ca avali ca și cochis n-am avem himnarchim, lupes mi-a snaca în ambocșuțiun, pechi. Asum, este te ca sunem pechi, vrea, vor avea te pechi, ira nersum, ira arabuluțului și ca un carcavori. Ești ce-i văstat, gusali ce-i înțamarincă. Vor o fete mi caruții patashana mi bajni, dar vei vrea nu-i caruții patashani, ți-ai bajni. Hete avar imam ares haka suțiunerii mei, e cu sicăriuțiunel cascați în lia. Hai simt că ies unem himna vor cascați, vor ești găriuțiunere, ia la ceapen. Ia în torina ca nu ți-am vrea, ies cascați umă. Și nu la cală în zruiții amar, ai să-l ascană ca antipen că e coșapat.